հերթապանցել ամբողջ երկայնքով H529-ը։ Սպանդարյան կեչուկ թունել ներթապանցող ստորգետնյա ջրերի վրա կանխատեսվում է հնարավոր էական ազդեցություն։ Այսինքն 2016 թվին ջրերը կարող են լսվել թունել, իսկ 2019 թվականին իզոտոպային այդ տվյալների համաձայն դրանք կեչվում են։ Ես հակասում եմ խեսրը։ Չի կարելի փորձակնության եզրակացությունը վերցրել 400 հերթը ծաղկակաղանել։ Ես քիչ առաջ ասացի, թե փորձագետները իզոտոպային անալիզներ ասելով ինչ նկատի ունեին, որովհետև փորձագետներին միայն լիդիանի իզոտոպային անալիզները չեն տրամադրվել, տրամադրվել են Civil Voice ընկերության իզոտոպային անալիզները, նաև գիտությունների ազգային ակադեմիայի, երկրաբանության ինստիտուտի եւ ռուսական համապատասխան գիտական կառույցի հետ համատեղ իրականացված իզոտոպային վերլուծությունները, անալիզները։ Ինչ վերաբերվում է հայտնաբերված այդ edge, չեմ հիշում, որը, որ Լիդիանն ասում է, թե իբր Լիդիանը միշտ եզրակացություն ըստ իր իզոտոպային կամ այլ եզրակացությունների անում է հետևություններ, սակայն միշտ նաև հնարավոր է համարում վատագույն սցենար, ընդունենք, թե այդ եզրակացությունները, իզոտոպները ճիշտ չեն, ջուրերը կգնան, կլցվեն, հետագայում պետք է կարդալ դրա շարունակությունը, որովհետև նույնն էլ փորձագետներն են ասում, ընդունենք, թե երկրաշարժ կլինի, այդ ջրերը կգնան, կլցվեն Կեչուտի ջրամբար, կգնան հասնեն Սևան, բայց դա որոշակի ազդեցություն չի անի Սևանի կոնցենտրացիայի վրա։ Եվ ես կարող եմ վերցնել փորձակնության եզրակացությունը, ծաղկակաղեր անել, գտնել ամենավատ բան։ Դրանք ես քիչ առաջ նշեցի, պետք է ամբողջ ընդհանուրի տեքստում գնահատվեն, որովհետև միտքը հետագայում այլ պարբերություններում շարունակվում է եւ իր վերջնական եզրահանգմանն է հասնում հետագայում ձևակերպումներում։ Միջիշում էլ ես քիչ ջրամբարի ջրերին են վերաբերվում եւ ջերմուկի ջրերն են ենթարկում իզոտոպային անալիզների, աղբյուրները եւ ստորգետնյա ջրերը եւ այլն։ Սպանդարյան կեչուտի փլվելու մասին է խոսքը, իզոտոպային անալիզներով չեն կարող որոշել թունելը կփլվի թե չի փլվի, դա այլ հետազոտությունների խնդիր է։ Խոսքի ավելացման մասին է հարցը։ Այդ բոլոր հետևությունը գիտեք ինչ, խոսքը Մինասյան Սերյանի մասին է։ Այո, նա քրեական գործով որպես ՎԿ հարցակազմվել է եւ իր բոլոր նկատառումներն ու դիտողությունը ներկայացրել է։ Այդ բոլորը ներառվել են փորձակնության որոշման մեջ, այդ բոլոր հանգամանքները պարզաբանվել են փորձագետների կողմից։ Նաեւ կային այնպիսի ենթադրություններ, որ հենց շինարարության արդյունքում արդեն կլինեն անդառնալի փոփոխություններ, ջրի որակի փոփոխություններ եւ այլն։ Այդ հարցը եւս փորձագետները տվել են հստակ պատասխան։ Շնորհակալություն Աշխարհին։ Երեք հարցեր ես ունեմ։ Նախ առաջինը կապված Լիդիանի ֆինանսիրության հետ, ի վերջո փորձակնությունը արվել է առանձին, թե Լիդիանի ներկայացրած եզրակացության տվյալներն են 5 դարձի փորձակնության համար, որովհետեւ բնապահպանների քննադատության հիմքում հենց այդ տվյալներն են, որ Լիդիանի արած շմուղակ ուսումնասիրությունը եւ մյուս բոլոր ուսումնասիրությունները լարդվել է, ուսումնասիրել է, տվել է եւ դրա համար էլ բյուջեի շուրջ $100,000 գումար է հատկացվել եւ շարունակությունը կտամ։ Ուրեմն իմ ծավալուն տեղեկանքում ես մանրամասն նշել է, թե ինչ ելակետային տվյալն ու ինչ է նշանակում, նախ ասեմ ելակետային տվյալ, դա այն հետազոտման ենթակա օբյեկտն է, որը որ հետազոտում է փորձագետը եւ անում հետեւություններ։ Ելակետային տվյալ ասելով կուզեի, որ հասկանայիք,
դրանք այն բոլոր փաստաթղթերն են, հետազոտությունները, որոնք ներկայացվել են փորձագետներին, սխեմաներ, գծագրեր եւ այլն։ Եվ իհարկե փորձագետներին չեն տրամադրվել միայն շմակ բսակ հաշվետվություններն ու հավելվածները։ Եթե ուշադրի լինեք, այնտեղ տրամադրվել են տարբեր կողմերի իրականացված հետազոտություններ, ուսումնասիրություններ, մասնավորապես բնապահպանական ճակատի կողմից տրամադրվել են վարույթն իրականացնող մարմնին իրականացված ուսումնասիրություններ, WWF Armenia կազմակերպության կողմից դարձյալ եվրոպական կառույցների հետ համատեղ ուսումնասիրությունների արդյունքներ, այսինքն ամբողջ թե կողմ դեմ դաշտում մարկա տեղեկությունները։ Նաև ես ձեր հարցը ավելի շարունակեմ, ասեմ, որ շրջանառվում են քննադատություններից մեկն էլ այն է, որ Էլարդը ինքը ուղակի նստել, թղթերը կարդացել է, փաստաթղթերն ուսումնասիրել է եւ բան չի կատարել։ Եվ եկել է եզրահանգումների, այնինչ նա պետք է տեղում իրականացներ դաշտային ուսումնասիրություններ, նա պետք է շմակ նստեր գրեր եւ այլն։ Դատական փորձակնությունների ոլորտը դա ընդհանուր մի առանձին դիտություն է եւ պարտադիր չէ, որ հանրության անդամները բոլորը իմանան, թե դա իրենից ինչ է ներկայացնում։ Ես նշեմ, որ փորձակնությունները տարատեսակ են, տարաբնույթ եւ փորձակնություններ կան, որոնք իրականացվում են հենց իրականացված փաստաթղթերի ուսումնասիրությամբ, հետազոտությունների արդյունքները միմյանց հետ համեմատելով եւ եզրակացությունները միմյանց հետ համեմատելով, տարբեր լաբորատոր անալիզները միմյանց հետ համեմատելով։ Օրինակ բերեմ, ընդունենք մենք հիմա այդպես է եղել, այսինքն չեն գնա։ Ոչ, դաշտային ուսումնասիրություններ չեն իրականացրել, այլ ես նորից ասեցի, որ Էլարդը ուսումնասիրել է բոլոր դաշտում առկա բոլոր հետազոտությունները, բոլոր ուսումնասիրությունները եւ համեմատել դրան միմյանց հետ։ Դա կոչվում է փաստաթղթաբանական փորձակնություն։ Մի ընդհատեք, ես խոսում եմ։ Եվ խնդրում եմ, հարգելի գործընկերներ, եթե դուք ուշադիր լինեք, պարոն Իվանյանը մի քանի անգամ կրկնեց, որ անգամ բնապահպանների կողմից մեզ ուղարկված փաստաթղթերը, խնդրում եմ եղեք մաքսիմալ հիմա անհեգրի չեք, որպեսզի ես օրինակ բերեմ, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Ընդունենք մենք մեր վարիթում ունենք քրեական գործ հարկերից չարամատորեն խուսափելու վերաբերյալ եւ նշանակել ենք դատահաշվապահական փորձակնություն։ Հաշվապահը ուսումնասիրում է տվյալ ընկերության հաշվապահական փաստաթղթերը, հաշվապահական ձևակերպումները, պայմանագրերը, կատարողական ակտերը եւ այլն, եւ տալիս եզրակացություն, թե կան հարկային պարտավորություններից խուսափում, թե ոչ։ Հաշվապահը ինքը այդ փորձակնությունը իրականացնելու համար տվյալ ընկերության հաշվապահությունը չի նստում վարում, հաշվետվություններ չի ներկայացնում հարկային մարմին, ինքն ուսումնասիրում է նրա կատարած աշխատանքը եւ եզրահանգումներ է անում դրա հիման վրա։ Մեկ այլ օրինակ բերեմ, ունենք մի շենք, այո, Էլարդը վերցրել, ուսումնասիրել է ոչ միայն Լիդիանի կողմից ներկայացրած հետազոտություններն ու ուսումնասիրությունները, այլև մյուս կառույցների գիտական, պետական մարմինների կողմից ներկայացված հետազոտությունները, հասարակական կազմակերպությունների կողմից ներկայացված ուսումնասիրությունները, մասնագիտական, բնապահպանական միջազգային կազմակերպությունների կողմից ներկայացված ուսումնասիրությունները։ Էլարդը նաև ուսումնասիրել է միջազգային կարգի փորձագետների կողմից ներկայացված, մասնավորապես Բրոնոզյանի թիմի կողմից կատարված ուսումնասիրությունները, եւ այդ ամբողջը ենթարկել է, հետազոտել է, հանգել է հետևությունների։ Դա փորձակնություն է ըստ էության եւ սոս փաստաթղթերի ուսումնասիրություն չէ։ Այսինքն դրա համար կարելի է 400,000 դոլար վճարել բյուջեից եւ ի վերջո ունենալ մի փաստաթուղթ, որը կդնդեգում է կասկածի տակ բանը։ Փաստաթուղթը նախ ես վերջից գամ։ Վարույթի շրջանակներում ես նշեցի, որ փորձակնության եզրակացությունը ինքը հանդիսանում է ապացույցի տեսակ եւ դա գնահատվում է այլ փաստական տվյալների համակցության մեջ։ Եվ
Եթե չի հերքվում այլ փաստական տվյալներով, ապա դա համարվում է հավաստի։ Եվ ինչ վերաբերում է 400,000 այդ գումարին, ապա վարույթ իրականացնող մարմինը բնապահպանության նախարարության հետ, երբ որ իրականացնում էր, ցանկանում էր գտնել միջազգային ընկերություն, որը պետք է իրականացներ այդ փորձակնությունը, խորհրդատվություններ է իրականացրել նաև տվյալ ոլորտի փորձագետների, համաշխարհային մասշտաբի փորձագետների հետ, եւ այդ գները միջազգայինորեն ճանաչված գներ են։ Այդպիսի փորձագնությունները այդ գների սահմաններում են իրականացվում։ Եվ եթե կարելի երկրորդ հարցը, պարոն Իվանյան, տեսեք, հրապարակվեց տեսանյութ, հա, Լիդիա